ջերուցում, ուրեմն իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ սրահներից, սկսած 259,900 դրամից։ Հարգելի գործընկերներ, խորհրդարանական լսումներին մասնակցած բոլոր ներկաներ, սիրելի քաղաքացիներ, ես պետք է շնորհակալություն հայտնեմ բոլորին այս առաջարկը հրավեր ընդունելու համար եւ այստեղ բավականին բովանդակալից եւ տետաքսի շագրգիր քննարկում կազմակերպելու համար։ Տեղեկացնեմ նաեւ հարգելի գործընկերներ, մեր աշխատանքային խումբը, որը ձեւավորել է շարունակելու աշխատանքները, որպեսզի մենք կարողանանք նաեւ ամփոփենք այն կարծիքները, որոնք հնչել են այստեղ։ Երկա այստեղ մենք լսեցինք տարբեր նույնիսկ իրարամերժ կարծիքներ և փորձեցինք հնարավորս արդյունավետ առադառնալ բոլոր այն հիմնախնդիրներին, որոնք փորձել էինք բարձրացնել և լսել էինք մեր տարբեր գործընկերներից, բայց նաև որպես ամփոփում ցանկանալի առադառնալ հետևյալ մի կոնցեպտից, որը պարբերաբար քննարկման առարկա է դառնում, հատկապես մեր գործընկերների հետ, ովքեր պրակտիկ աշխատանքի մեջ են գտնում։ Տեսեք, սա մի հետաքրքիր ֆենոմենը, որը ես անվանում եմ ճարտարապետ ինժեներ շինարար հարթության մեջ։ Իսկ պատկերացեք, ինչ որ մեկի մոտ արկա է մեկ լավ գաղափար ճարտարապետական արտակարգ, եւ ճարտարապետը նախագծում է ճարտարապետական կոթողը։ Կարծես թե ամեն ինչ լավ է, կարծես թե ամեն ինչ հստակ է, շատ գեղեցիկ է ընդ որում, եւ որույցը մեկի մոտ հասկաց եւ որույցը առարկություն չի առաջացնում։ Այնուհետեւ այդ նախագիծը տանում ես ինժեների մոտ։ Նա ասում է, ասում է, գիտեք, շատ գեղեցիկ է, շատ սիրուն է, շատ լավն է, բայց որևիցե ինժեներական հաշվարկի պարագայում ես չեմ կարող սա իրացնեմ, այս բաները պետք է փոխվի, որպեսզի սա իրատեսական լինի։ Այդ փոփոխությունից հետո, երբ որ գնում է շինարարի մոտ, շինարարն ասում է, կներեք, բայց այս նյութերը եւ այս ունակությունները ունեցող աշխատակիցներ ես չունեմ, որպեսզի կարողանամ այս նախագիծը հասցնեմ ավարտին։ Ցավոք շատ դեպքերում մեզ, որենզիր մարմին, քննադատում են մի բանի համար։ Մենք ունենք լավ գաղափար, լավ գաղափարը լավ կանոնակարգվածություն ենք կանոնակարգում ենք իրականացնում այդ լավ գաղափարի օրենքում, բայց եթե գալիս է իրավակիրառի աչքով այդ նախագծի կիրառման խնդիրը, մենք հասկանում ենք, որ երկու խնդիր ունենք։ Խնդիր 1, որ մեր կոնտեքստում մեր ունեցած ֆինանսական ռեսուրսների, մեր ունեցած մարդկային ռեսուրսների պարագայում սա պարզապես հնարավոր չէ, որ ընդհակառակը ավելի մեծ խնդիրներ է ստեղծում, քան այն լավ գաղափարները, որ ի սկզբանե դրված էր այդ օրենքում։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք ելնենք արկա խնդիրներին առադառնալու և խնդիրները լուծելու ճանապարհով գնալու։ Ես ևս մեկ անգամ շնորհակալ պետք է լինեմ բոլոր այն քննարկումների, բոլոր այն քննադատությունների համար, որոնք այստեղ հնչեցին։ Պարոն Արիկյանը այստեղ հետաքրքիր մի դրույթ ասեց, որը մենք պետք է կիսենք ինձ թվում է։ Եթե նախագիծը ուղղված է մարդու իրավունքների պաշտպանության եւ ընդլայնում է մարդու իրավունքների պաշտպանության համակարգը, այո, այն գովելի է։ Եթե այն ուղղված է մարդու իրավունքների սահմանափակմանը, ապա մենք կարող ենք արձանագրել, որ մենք ունենք այդ նահանջ։ Բայց արդյոք մենք հստակ հասկանում ենք, որն է մարդու իրավունքներին հստակ շրջանակը, որը եւ այն սահմանադրական արժեքները, որոնք մենք փորձում ենք պաշտպանել այս նախագծով։ Որովհետեւ կարծես թե ընդհանուր մոտեցումը բոլորիս հետեւյալն է։ Ինչ է ընտրական օրենսգիրքը, արգելի գործընկերներ, դա քաղաքական դաշտում պայքարի համար նախատեսված ընդհանուր խաղի կանոններն են, որոնք պետք է ընդունելի լինեն բոլորի համար, որոնք հասկանալի պետք է լինեն բոլորի համար եւ որոնք պետք է հեշտ եւ հստակ լինեն իրականացման տեսանկյունից։ Այն, որ մեզ մոտ ընդդրական օրենսգրիքը բարձրացած է սահմանադրական օրենսդրության մակարդակին, չափազանց կարևոր ֆենոմեն է։ Սրանից զուգահեռ պետք է ասեմ, որ ես ուզում եմ այս բաց հարցադրումը բոլորի տուղեմ, արդյոք սահմանադրական օրենսդրությունը պետք է այս աստիճան մանրամասնված լինի, որովհետև ըստ էության սահմանադրական օրենսդրության մեջ մենք ունենք տեխնիկական ռեգլամենտի մակարդակով կարգավորող հարցեր, եւ սա այն ճկունությունը, պարմենասյան, որի մասին դուք ասում եք, այդ ճկունությունը որոշակի առումով խաթարում է։ Իհարկե, արգելի գործընկերներ, չդիտարկեք սա որպես սահմանադրական օրենսդրությունը
այս տեխնիկական կարգավորումներից, հատկապես ընտրական նորոշությունը տեխնիկական կարգավորումներից ձեռք բայելու, ուղված միտում կամ ուղված ցանկություն, ոչ լավ կյանքից չէ, որ Հայաստանի Հանրապետության ընտրական նորոշությունը այդ աստիճանի մանրամասնված է։ Դա պայմանավորված է մեկ, բայց չափազանց կարևոր գաղափարով, վստահություն ընտրությունների նկատմամբ, ընտրական գործընթացների նկատմամբ։ Եթե առկա է ընտրական գործընթացների նկատմամբ վստահություն, ապա գուցե այս կարգի մանրամասնվածություն պետք չէ, բայց մենք տեսել ենք, մենք գիտենք, որ ցավոք շատ դեպքերում մենք կարող ենք բախվել իրավիճակների հետ, երբ ընտրությունների գործընթացների նկատմամբ վստահության սակավությունը կարող է հանգեցնի այլ ոչ ժողովրդավարական զարգացումների, ինչի մասին մասնավորապես խոսեց պարոն Իոնիսյանը։ Գիտեք, կարմիր թելով ամբողջ քննարկման ընթացքում անցնում էր ռազմական դրության և արտակարգ դրության ռեժիմների հետ կապված քննարկումը։ Հավատացնում եմ ձեզ, առնվազն այս դահլիճում ես չեմ տեսնում որևիցե մեկին, որ ցանկություն ունի այս կարգավորումներով վերարտադրել ապօրինի եղանակներով հակասահմանադրականորեն կամ մի խախտումը քրեական օրենսգրքի ինչ-որ մեկի իշխանությունը, ոչ, մենք փորձում ենք հասկանալ, ինչպես երաշխավորենք քաղաքացու քվեն տարատեսակ ներքին և արտաքին մանիպուլյացիաներից, որովհետև ի վերջո ընտրական գործընթացը հանգում է քաղաքացու քվեն հարգելուն։ Ինչպես ենք հարգելու այդ քվեն, եթե քվեարկությունն ավարտվել է, եթե արդյունքները կարող են ամփոփվել, եթե ընտրությունների արդյունքում կարող է ձևավորվի նոր իշխանություն, ապա ինչու ենք մենք խոչընդոտում այս գործընթացը և հակառակ գործընթացը, պատկերացրեք, որ մենք ունենք իրավիճակ, երբ արտակարգ դրության ռեժիմի պայմաններում պարզապես քաղաքացին հնարավորություն չունի իր ազատ կամ արտահայտությունը իրականացնել, ինչպես հանդուրժենք այս վիճակը, մենք պետք է շատ լուրջ բալանս գտնենք այստեղ։ Իհարկե, կա նաև շատ ավելի հեշտ և շատ ավելի պրիմիտիվ տարբերակ։ Եկեք հանենք, որ մենք ենք այդ իրավական հանձնաժողով, եկեք հանենք այն բոլոր կարգավորումները, որոնք վերաբերում են արտակարգ և ռազմական դրությանը։ Արդյոք սա ավելի բարվոք վիճակի կհանգեցնի մեր ընտրական օրենսդրությունը։ Իմ կարծիքով սա լավագույն լուծումը չի կարող լինել։ Պարոն Մինասյանը մի շարք անգամներ բարձրացրել է արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի փոփոխման հստակեցման անհրաժեշտությունը։ Չեմ բացառում, որ նման անհրաժեշտություն կա, բայց չեմ էլ ցանկանա, որպեսզի մենք այս փաթեթի շրջանակներում առադառնայինք դրան, որովհետև հակառակ դեպքում այս քննարկումը կտևի տարիներ։ Տեսեք, կրկին առադառնալով ժամկետների և անհետաձգելիության հարցին, սա լրջագույն խնդիր է, որովհետև եթե մենք ասում ենք, եկեք մի չէ քննարկենք, կարանք քննարկենք, մի 6, 7, 8, մի տարել էր, որ քննարկենք, հավատացնում ձեզ հարցեր կմնա, բայց այդ պարագայում, հարգելի գործընկերներ, դուք գալու եք ասեք կրկին հղում կատարելով Վենետիկի հանձնաժողովի վրա, որ գիտեք, ընտրական գործընթացներին ընդհանրապես չի կարելի ընտրական օրենսդրություն փոխել, իսկ 26 թիվը շատ հեռու չէ, իսկ օրենսդրության ընդունումից փոփոխությունից հետո անհրաժեշտ է առնվազն ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտերի ընդունում, անհրաժեշտ է, որպեսզի իրավակիրառը ընտրական հանձնաժողովները ծանոթանան փոփոխություններին եւ այլն, այս գործընթացները եւս պետք է հաշվի առնենք։ Դրա համար եկեք գիշերը ցերեկ դարձնենք, հարգելի գործընկերներ, աշխատենք իրար հետ, փորձենք այս նախագծի շրջանակներում ինչքան հնարավոր է լավարկենք իրավիճակը։ Հարգելի գործընկերներ, շատ հնչեց քննադատություն կուսակցությունների ֆինանսավորման հետ կապված։ Եվ ես մի հարցադրում եմ ուզում տամ, գուցե հռետորական էլ իմ գործընկերներին, հատկապես քաղաքացիական հասարակությունից։ Այո, անընդունելի է, երբ որ օլիգարխիան սկսում է ազդել ընտրական գործընթացների վրա։ Անընդունելի է, երբ որ արտաքին ազդեցություն էլ ունի ընտրական գործընթացների վրա։ Բայց մենք մի հատ հարցի պետք է պատասխանենք։ Մենք ինչ ենք ուզում ունենալ ուժեղ, ինքնաբավ, այդ թվում ֆինանսապես ինքնաբավ կուսակցություններ, թե ունենանք կուսակցություններ, որոնք անընդհատ նայում են պետության ձեռքին։ Սա էլ է հարց, որին մենք պետք է պատասխանենք, որովհետև իմ կարծիքով, եթե մենք ուզում ենք ազատենք կուսակցությունները օլիգարխիկ կապերից, մենք պետք է նախատեսենք բավարար ֆինանսավորում, ես չեմ ասում մեծ ֆինանսավորում, բայց բավարար ֆինանսավորում պետք է լինի։
Եվ այդ շեմերի վերանայում, մենք չենք վերացնում շեմերը, ուրեմն այդ առաջարկը պարոն Մինասյանը կհաստատի, նաև մեր անդիմադիր գործընկերներից է եկել շեմերի բարձրացման և որոշ շեմերի նույնիսկ վերացման։ Վերացմանը մենք դեմ ենք, բայց բարձրացման հետ կապված ինձ թվում է պետք է մտածենք, որովհետև մենք պետք է հասկանանք, թե ինչպես կուսակցությունը պետք է կարողանա գործի։ Այստեղ մի հարց կա, որ ես համաձայն եմ, հարգելի գործընկերներ, բոլոր կուսակցությունները, բացառապես բոլոր կուսակցությունները պետք է ունենան նույն ելակետային պայմանները, նույն հնարավորությունները ֆինանսավորման։ Այո, նախընտրական հիմնադրամների մեջ պետք է լինի վերին սահմանաչափ, որովհետև դու չես կարա այստեղ առավելություն 11 կամ մյուս կուսակցությանը։ Սրանից զուգահեռ կներեք նաև անդրադառնամ Տիկին Գրիգորյան, դուք կարծես թե վենետի անձնաժողով այս կարծիքը հնչեցեցիք կապված կուսակցությունների ֆինանսավորման և եկամուտների և ծախսերի հետ կապված։ Տեսեք, կարծես թե այս խնդիրը լուծվում է, որովհետև մենք ասում ենք, գիտեք, կուսակցությունները, որոնք կոռուպցիոն ռիսկերի մեջ կարող են ներառվել, և նրանց գործունեությունը, որոնք կուսակցություններ կարող են լինել տեսականորեն, որոնք իրենց գաղափարախոսությամբ դեմ են ընտրություններին և չի մասնակցում ընտրություններին, օրինակ, դիցուկ տեսականորեն, անարխիստական բնույթի կուսակցություններ, որոնք նախատեսվում են ընդհանրապես վերացնել պետական կառավարումը, որպես այդպիսին սահմանության շրջանակներում, չեն մասնակցում իրենք ընտրություններին, բայց այդուհանդերձ նրանք էլ պետք է ունենան հնարավորություն իրենց գործունեությունը հստակ և տրանսպարենտ եղանակով ներկայացնել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։ Միաժամանակ ասում ենք, բոլոր եկամուտները այստեղ ծախսերի տեսանկյունից մեկ սուբյեկտ կարող է լինել, որ կարա նախընտրական հիմնադրամ գումար փոխանցի։ Դա հենց կուսակցությունն է։ Ընդ որում, մուտքերի տեսանկյունից կարծես թե մենք ընդհանուր ըմբռնում ունենք, որ պետք է ցանկացած կուսակցություն ընտրի իր համար ցանկացած առևտրային բանկ, այնտեղ ունենա մեկ հաշիվ, որտեղ կգեներացվեն բոլոր նվիրատությունները և քաղաքացին հանցագործ չի դառնա, չիմանալով, թե ինչպես և որտեղ վերջինս գերազանցի նվիրատության չափը կամ սահմանը։ Մենք սա էլ ենք կարծես նախատեսը և ես ցավում եմ, որ պարոն Մինասյան Հայաստան խմբակցության դիրքորոշումը այս հարցով որոշակի փոփոխություններ է կրել, բայց ինչով մենք աշխատանքային քննարկումների շրջանակներում կանդրադառնանք նաև սրան։ Կանանց քոտայի հիմնահարցին անդրադառնամ, ես ընդհանրապես, ես խոսում եմ որպես Լազինով արդեն, չմտածեք որպես պետաիրավական հանձնաժողովի նախագահ կամ որպես կուսակցության ներկայությունը խոսում չէ, որպես Լազինով արդեն, ես ընդհանրապես մտածում եմ, որ քվոտան լավագույն լուծումը չի որևից է պարագայում, քվոտաները շատ դեպքերում կարան հանգեցնեն շատ դեֆորմացված պատկերին, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր լավ կյանքից չի, լավ կյանքից չի, այո, որ մենք չունենք հավասար ներգրավածություն բոլոր սեռերի, մենք նախատեսում ենք և պաշտպանելու ենք քվոտայի գաղափարը, բայց տեսեք, քվոտայի գաղափարը պաշտպանելու հետ զուգահեռ մենք նաև շատ զգուշ պետք ալնենք կրկին վերադառնալով այն ինժիներ շինարար այդ փոխկապակցվածության, նենց իրավիճակներ չստեղծենք, որ թիմերը չկարողանան գործեն, օրինակ սա էլ է կարևոր երաշխիք։ Եվ մի հարց կա, որ մենք քրեական օրենսդրության շրջանակներում իմ կարծիքով պետք է լուծենք, տեսեք, եթե օրինակ սենց մի հատ արտահայտություն օգտագործում, մանդատաթափ է ստեղծում, այսինքն մանդատներից հրաժարվում են մարդիկ, արդյոք սա չպետք է գրավի պատկան իրավապահ արմինների ուշադրությունը, ինչ է տեղի ունեցել, ոնց է տեղի ունեցել, եթե քաղաքական որոշում է կավլիցի, յուրաքանչյուր կուսակցություն կարա քաղաքական որոշում կայացնի, եթե կուսակցության ներսում ճնշումների արդյունք է դա, դա կներեք արդեն քրեորեն պատժելի արարք է և սրա մասին պետք է խոսենք և սա պետք է արձանագրվի։ Ես ոչ մեկին չէի հիշատակում, պարոն Մինասյան, ինչու եք մի անգամից դրա մասին խոսում, ես կամ բան ասեցի, որից է բան ինչ անդրադարձակ, սրան անդրադարձակ։ Ինչև է, վերջին հարցը կարծես թե որ այստեղ քննարկվել է կապված կուսակցությունների, շեմը չհաղթահարած կուսակցությունների և ընդհանրապես շեմերի վերացման հարցին։ Հարգելի գործընկերներ, նկատել եք մի մեծ խնդիր ունենք, մեր մոտ կուսակցությունները, այսինքն դաշինքները, որպես հայտնի գալիս են խորհրդարան, չեն կայանում։ Որոշ ժամանակ անց մենք ունենում ենք ոչ թե դաշինք, այլ դաշինքի հիմքում ընկած որպես կանոն ամենախոշոր կուսակցությունը, որ շարունակում է կրել քաղաքական պատասխանատվությունը։ Մենք պետք է մտածենք, թե ինչպես ուժեղացնել կուսակցության քաղաքական կոմպոնենտը։ Քաղաքական կոմպոնենտը շատ կարևոր է հետագա անելիքների համար։ Ինչև է, հարգելի գործընկերներ, ես շատ տպավորեցի պարոն Արիկյան ձեր վերջին խոսքով, որը
1974 թվականի նոյեմբերի 22-ին եք հնչեցրել, հույս ունենալով, որ կունենաք մեկ օր անկախ Հայաստանի Հանրապետություն։ Այսօր ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր իմ գործընկերներին, ովքեր շնորհակալական խոսքեր հնչեցրեցին կառավարության մեր գործընկերների նկատմամբ, և շնորհակալություն եմ ուզում հայտնեմ Երևի Կրկնակի շնորհակալություն ցանկացած քննադատության համար, որ այստեղ հնչեց, որովհետև այն, որ այս քննարկումը տեղի է ունենում անկախ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի դահլիճում, արդեն ժողովրդավարության հաղթանակ է, որը մենք պետք է պահենք և ամեն ինչ անենք, որ այս ժողովրդավարական արժեքները և պետականությունը դառնան այն հարատև արժեքները, որոնք մենք պետք է շարժվենք առաջ։ Շնորհակալություն բոլորին։